Բարի օր, սիրելի ունկնդիրներ։ Հենման կետում այսօր իմ հյուրերն են Հակոբ Նալբանդը եւ Մհեր Բեջանյանը։ Եվ մենք խոսելու ենք ինչպես ընտրություններից, այնպես էլ աշխարհաքաղաքական իրադարձություններից։ Սկսենք բնականաբար ԱՄՆ պետքարտուղար Մարկո Ռուբիոյի Հայաստան կարճատև այցից։ Դե ֆակտո Մարկո Ռուբիոն նույնիսկ Զվարթնոցից Երևան չմտավ եւ հանդիպեց միայն արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանին։ Թեպետ այցը խիստ կարճատև էր, այնուամենայնիվ շատ արդյունավետ էր։ Եւ այցի ընթացքում ստորագրվեցին այնպիսի փաստաթղթեր, որոնք մեկ եւ ընդմիշտ հաստատում են՝ TRIP-ը իրականանալու է։ Դե ֆակտո TRIP-ի իրականացման ամենայն մանրամասնությամբ մշակված ծրագիրը այլևս ստորագրված է։ Այնուհանդերձ անդրադառնանք այցի թե քաղաքական, թե տնտեսական եւ թե աշխարհաքաղաքական նշանակությանը։ Մարկո Ռուբիոն Հայաստանի Հանրապետություն էր եկել ընտրություններից 10 օր առաջ եւ բնականաբար ԱՄՆ պետքարտուղարի այցը Հայաստանի Հանրապետություն այ հենց այս ժամանակաընթացքում չի կարող քաղաքական ազդեցություն չունենալ։ Պարոն Բեջանյան, ձեր գնահատականով Մարկո Ռուբիոյի այցը այ իմ նշած հարթություններում՝ քաղաքական, տնտեսական, աշխարհաքաղաքական, ինչ կարճաժամկետ եւ երկարաժամկետ ազդեցություն կարող է ունենալ։ Մարկո Ռուբիոյի այցի մասին խոսելիս չեմ կարող չհիշեմ 21 թվականի ընտրությունների արդյունքները։ Եթե մենք լինեինք պարլամենտում, ունենայինք իշխանական լծակ ու Մարկո Ռուբիոն գար հասներ Զվարթնոց, չգար Երևան, կներեք, չեմ հավատում։ Ինչ վերաբերվում է այցի թեկուզ կարճ տևողությանը, իրականում կարճ էր շատ, բայց բովանդակալից։ Բովանդակալից էր, որտեվ փաստացի թղթի վրա ունեցանք TRIP-ի կիրառության կարգը, ընդ որում այն շատ ծեծված թեման՝ Մեղրին, ինչ է լինում Մեղրին, դրա պատասխանը նաև ամրագրվում է փաստաթղթի վրա, որ Հայաստանի Հանրապետությունը ամբողջովին իր ինքնիշխանությունը պաշտպանում է եւ թե մաքսային առումով, թե մի խոսքով այդ ասեկոսեները, ուրիշ որակում չտամ, փակվում են փաստաթղթով արդեն իսկ։ Քաղաքական առումով նախընտրական շեմին Ռուբիոյի այցը, տեսեք, Մոսկվայի հոխորտանքների ֆոնի վրա ընդամենը մի կարճաժամկետ այց ու բովանդակալից փաստաթղթի ստորագրություն։ Այսինքն հակադարձումը միանշանակ էր, որ Միացյալ Նահանգները կամ հավաքական Արևմուտքը Հայաստանի Հանրապետության հետ հետագա համագործակցության առումով վերջնական որոշում ունի ու այդ որոշումը բեկանման ենթակա չէ։ Այցի ընթացքում ստորագրված փաստաթղթում իհարկե այդպես կոնկրետ չի նշված Հայաստան-Թուրքիա հարաբերությունների մասին որևէ կետ, բայց եթե ենթատեքստերը նայում ենք, զգացվում է, որ սահմանի բացման, հայ-թուրքական հարաբերությունների վերահաստատման վրա եւս Ամերիկայի Միացյալ Նահանգների ներգործությունը զգալի է։ Ձեր գնահատականով գործընթացները արագանալու են այդ ասպարեզում։ Իմ գնահատականով դա նույնպես Մոսկվայի հոխորտանքի պատասխանն էր, առ այն որ ճանապարհներ կփակեն, գազ կթանկանա, մյուս կլինի, մյուս կլինի, այդ ինչ լծակներ ունի Ռուսաստանի Դաշնությունը Հայաստանի վրա, այդ լծակների փոխարինող մեխանիզմը դա սահմանների բացումն է, եւ ենթատեքստը հայ-թուրքական հարաբերությունների առումով ամերիկյան միջամտության հենց դա է, որ եթե նույնիսկ դուք վտանգ ենք տեսնում, որ անցումային շրջանում իրականում, հա, Ռուսաստանը ունի այդ ազդեցությունը, կարող է ինչ-որ քայլեր ձեռնարկել, հենց մի քանի օր առաջ էլի ձեռնարկեց, չէ՞։ Այդ քայլերի պատասխանը լինելու է սահմանի բացում, առաջի փուլում տնտեսական եւ այլ եւ այլն, այսինքն անցումային դրույթներով, բայց փոխարենը դուք ունենալու եք ճանապարհ ու Հայաստանը չի մնալու մենակ արդեն մեր անհաջող ռազմավարական գործընկերոջ հետ հարաբերություններում։ Դուք շատ հստակ եւ շատ այսպես գեղեցիկ անցաք իմ երկրորդ հարցին։ Տեսեք, Մոսկվան գրեթե ամենօրյա ռեժիմով, ինչպես նշեցիք, հերթական տնտեսական պատժամիջոցների մասին է խոսում։ Լարսը կփակենք, գազը կթանկացնենք, չգիտեմ ինչ կանենք։ Արդյոք դրանք այն փաստարկներն են, որ աշխարհաքաղաքական այս իրադարձությունների շրջագծում կարող են ազդել ընտրողների վրա, որովհետև որևէ մեկի համար գաղտնիք չի, որ այս ամեն ինչը արվում է ընտրությունների արդյունքներ փոխելու համար։ Այ ո՞րն է այս ամեն ինչի նպատակը։ Հայաստանում անկայունություն սահմանել, Հայաստանում հեղաշրջում անել։ Ու մտածել, որ ոչ մի ազդեցություն չի ունենա այդ ասածները կամ արածները, իհարկե միամտություն ունեն, բայց փոքր ազդեցություն կունենա։ Ինչ վերաբերում է հեղաշրջման ասածին, այսօր բացահայտ ասվում է արդեն, որ հետընտրական պրոցեսներում նախատեսվում են գործողություններ։ Նույնիսկ հեղափոխություն է։ Հեղափոխություն, ամեն ինչ կարող են ակնարկել, այսինքն ՌԴ-ն գնում է վաբանկ։ Վերջինն տեսանք, չէ՞, ես արդեն 2 տարի է գրեթե ամբողջ ուժով, բոլոր հնարավոր, չգիտեմ, մեխանիզմներով ուժ կիրառելու Հայաստանի վրա, խոսքը ռազմական ուժի մասին չի, դրա շարունակությունը, տրամաբանական շարունակությունն է, դրա տրամաբանական շարունակությունն է նաև այս տնտեսական ճնշումները, որ արվում են, ու վախեցնելու այդ մեխանիզմները, որոնք որ արվում են կապված տարբեր այն մոնոպոլիաների մասով, որ այսօր ցավոք սրտի դեռ մնում է Ռուսաստանի Դաշնության ձեռքում։ Պարոն Նալբանդ, Ռուսաստանի Դաշնության այս պատժամիջոց դժվարանում եմ ասել, որովհետև դե ֆակտո դրանք պատժամիջոցներ չեն, բայց այս սպառնալիքները ձեր գնահատականով հունիսի 8-ին կավարտվեն։ 100% կավարտվեն, որովհետև տեսեք, Ռուսաստանի համար, ինչպես պարոն Արամ Սարգսյանը կնշի, 102-րդ բազան այդքան կենսական նշանակություն ունի, որ Ռուսաստան երբեք այդպիսի ռիսկերու չի դիմեր։ Մենք չմոռանանք, որ Ռուսաստանի ազդեցության գոտիները աշխարհում երթալով նեղանում են։ Մենք չմոռանանք Սուդանում արդեն այդ ուժերը, որ Ռուսաստան օժանդակում էր այսօր Մալիում, Սուդանում, Մալիում ամենակարևոր անձը, պաշտպանության նախարարը սպաննվեցավ այդ տարածաշրջանի մեջ, որտեղ ռուսական սապես կոչված նախկին վագներականներ պաշտպանեին։ Իսկ հիմա գալով Սիրիայում, տեսեք, Սիրիայի մեջ Հմեյմիմի օդակայանը եւ նավահանգիստը Թարթուսի, որ կենսական նշանակություն ունի Ռուսաստանի համար, միակ ոտքն է Ռուսաստանի միջերկրական ծովում, արդեն սիրիական կառավարությունը կտրուկ որոշում արավ, որ միասին պիտի օգտագործեն այդ տարածքները։ Ռուսաստանը գնալով իր տարածքները նեղացնում է։ Իսկ 102-րդ բազան վերջին բազաներից է, որ Հարավային Կովկասում Ռուսաստան իր գոյությունը պիտի կարողանա պաշտպանել։ Ես կզարմանամ, մինչեւ հիմա ինչու Հայաստանի Հանրապետության իշխանությունները չեն գանձել փող։ Մենք չմոռանանք, Տաջիկիստանի մեջ Մանատ անունով օդակայան կար Բիշքեկի մոտ, երբ որ ամերիկացիները ինչ որ պրոցեսներ կատարեցին Աֆղանստանում, այդ օդակայանը, հակառակ որ ՀԱՊԿ-ի անդամ է Տաջիկիստանը, վարձով էր տարին ամերիկացիները, եւ եթե չեմ սխալվիր, տարեկան 10 միլիոն դոլար փոխանցում կլար։ Ես կզարմանամ, ինչու մենք մինչեւ հիմա այդպիսի բաներ Ռուսաստանին չենք պարտադրել։ Ռուսաստանը երբեք այդպիսի ռիսկի չի դիմեր։ Ռուսաստանի համար, իմ կարծիքով, յուրաքանչյուր դոլար, յուրաքանչյուր եվրո այսօր պետք է։ Ինքը այդպիսի, ինչքան էլ Հայաստանի Հանրապետությունը փոքր հանրապետություն է իր գազի ծախսերով, բայց վերջին հաշվով մենք այդ ապրանքը ցրի չենք, որ կգնենք։ Ամեն մեկ կոպեկ Ռուսաստանի համար դոլար արժեք ունի այսօր Ռուսաստանի համար, անոր համար այս մեկը ճնշման ինչ որ կեղտոտ ապարատ է, եւ հունիսի 8-ին արդեն այս բոլորը կփոխվին։ Ուղղակի ես զարմանում եմ, տիկին Աթամյան, ես միշտ Ջոզեֆ Գոբելգի խոսքը լսում եմ, հիշում եմ այդ խոսքը, եւ ասում եմ, որ եթե ուզում եք, ինձ տվեք կեղտոտ մամուլ, ես ձեզ տամ անխելք հասարակություն։ Հիմա տեսեք, անուններ չեմ ուզեր նշել, Հայաստանի մեջ որոշ խավ կա, որ այդ ամբողջ օրը առավոտը կարթնա այդ մամուլով, իրիկունը կպառկի այդ մամուլով, եւ կկարծեն, որ իրականության դաշտը այդ է։ Իրականության դաշտը այդ չէ։ Իրականության դաշտը լրիվ ուրիշ է։ Ես իրենց խորհուրդ կտամ մի քիչ ստապին, թոթափեն այդ ծանր այդ ռմբակոծումը, այսինքն մեդիատիկ ռմբակոծման տակ են, դուրս պետք է գան ատկէ, որ տեսնեն Հայաստանի Հանրապետության իրականությունները։ Այդ առումով չեք կարծում, որ մենք շատ խիստ սահմանափակում ենք մեր տեսադաշտը եւ փորձում ենք աշխարհին նայել սոսկ Հայաստանի պատուհանից, մոռանալով այն հանգամանքը, որ գլոբալացված աշխարհում աշխարհաքաղաքական իրադարձությունները ազդում են բոլոր երկրների վրա համաժամանակյա, եւ Հայաստանը որևէ գործընթացից չի կարող դուրս մնալ։ Խնդիրն այն է, թե որքան ենք մենք ունակ այդ գործընթացների վրա ազդել։ Հիմա տեսեք, Մարկո Ռուբիոյի այցը Հայաստան պատահական չէ, տեսեք, դրան զուգահեռ այդքան հիմա կարևոր ֆիգուր է, որ Մարկո Ռուբիոն Ամերիկայի կամ ընդհանրապես համաշխարհային գլոբալ քաղաքականության մեջ համար Թրամփի, նախագահ Թրամփի համարժեք Մարկո Ռուբիոյի հայտարարություններուն ամբողջ աշխարհը հետևում է։ Պատահական չէ Մարկո Ռուբիո այդ Երևան հայտնվի, կարևոր չէ ինչքան ժամանակ եկավ, ինչ եղավ, կարևոր ինչ ստորագրեցին։ Ես այսօր առիթ ունեցա, տիկին Աթամյան, մտնեմ դա խորհուրդ կտամ Տոմ արտաքին գործերի նախարարության կայքէջ եւ 11 կետանոց հոդվածը կարդան այդ Ամենայն մանրամասնությամբ։ Մանրամասնությամբ լրիվ իրավական սահմաններ արդեն գծվեցան, տնտեսական, իրավական, այսինքն ոչ մեկ վտանգ Հայաստանի ինքնիշխանության մասին, այսինքն աս Տեսեք, սերունդներու համար է այս մեկը։ Մենք 40 տարով, մենք 26%-ը մեծ գումար է, մենք չմոռանանք British Petroleum-ը Ադրբեջանին ընդամենը 16% է տալիս։ Հսկայական գումարներ են այս փոքրիկ հանրապետության համար, իսկ 49 տարի վերջ անհատույց միան մեխանիկորեն, որ կվերանորոգվի այս հարցը, արդեն մենք կդառնանք 49% բաժնետեր։ Այսինքն ապագա սերունդներու համար այսպիսի մեծ ներդրում այսօր մենք կատարում ենք։ Ապագա սերունդները, այս սերունդը շատ դժվարություններու մեջով անցել է, բայց երախտագիտությամբ պիտի հիշեն այս սերունդի զոհողությունները։ Տեսեք, Ռուսաստանի Դաշնությունից պարբերաբար սպառնալիքներ են հնչում Հայաստանի Հանրապետության հասցեին, եւ վերջին սպառնալիքը, եթե ես ընթացքում, որ մենք նկարահանում ենք հաղորդումը, նոր սպառնալիք չի հնչել, Դմիտրի Մեդվեդևի, Պեսկովի այսպես համատեղ հայտարարությունն էր, որ եթե Հայաստանի Հանրապետությունը ԵԱՏՄ-ից դուրս գա, թեպետ մենք իշխանության մակարդակով, պաշտոնական մակարդակով որևէ նման հայտարարություն ոչ միայն չենք արել, այլև հայտարարել ենք, որ մտադիր էլ չենք առաջիկայում անել, գազի սակագնի թանկացումներ։ Ռուսները պարբերաբար մեզ հիշեցնում են, որ մեզ գազ են տալիս արտոնյալ գնով, եւ դա ճիշտ է մինչեւ սահմանը, բայց Հայաստանի Հանրապետության սահմաններից ներս այդ 130 դոլարը դառնում է մոտավորապես 300-400 դոլար։ Այսինքն այն գինը, որը այսօր վճարում են եվրոպական այն սակավաթիվ երկրները, որոնք դեռ օգտվում են ռուսական գազից։ Հիմա մենք ինչ ունենք այստեղ մտածելու։ Ես Տիկին Արտամյան, կկարծեմ, որ Մեդվեդևը կամ անունները չեմ ուզում հիշել, իրենք փորձում են այս ընտրազանգվածը ռուսամետ կոնսոլիդացնել։ Իրենք իսկապես կտեսնեն, որ Հայաստանի մեջ արդեն այդ մեդիատիկ այդ կեղծիքները, որ 300,000 ազերիներ գալու են, չգիտեմ ինչ լինելու են, այս արդեն միֆեր են, պայթող փուչիկներ են, այսինքն չի ասում Հայաստանի Հանրապետության ժողովուրդը, այս մենք հիմա քարոզարշավ է, գյուղ գնում ենք, ամենախյուր գյուղի մեջ էր արդեն մարդիկ տեղեկացված են, իրենց վրա արդեն չի անցնում, այս ընտրակաշառքներու այս սեզոնը անցած է արդեն, ինչքան էլ քիչ են, բայց Ռուսաստանը, ասում եմ, հունիսի 8-ին մենք ուրիշ Ռուսաստան ենք տեսնելու։ Ռուսաստանը ուրիշ ձև չունի։ Իհարկե, ԵԱՏՄ-ի մեծ օգտվում ենք ԵԱՏՄ-ից, բայց այդ չի նշանակում, որ մենք ԵԱՏՄ մեզ գերի ենք դարձնելու։ Մեզ մեր առջև շատ մեծ հնարավորություն կբացին։ Տեսեք, մոտենում է Իրան, Ամերիկա, Միացյալ Նահանգներ խաղաղության պայմանագիր նախաստորագրումը։ Նույնը արտաքին գործերի նախարար Ռուբյան էլ հայտարարեց, ես երեկ ամենակարևոր բանալին Մուջթաբա Խամենեիի հայտարարություն երեկ։ Այդքան դժվարություն կա, որ Մուջթաբա Խամենեիին հասնելու մեկնած ապահովական հարցերով, քանի մը օղակով անցնելու է մինչև հասնեն։ Անոր համար ուշանում է այս հարցերը։ Երեկ հայտարարություն տարածեց Տսնիմ գործակալություն իրանյան, որը պատկանում է պահպանության կորպուսներու, ուղղակի իրենց լեզուն է պաշտոնական, որ Մուջթաբա Խամենեին արդեն սկզբունքներուն համաձայն է։ Այդ կնշանակի, որ արդեն Իրանը ճիշտ ճանապարհի մտած է եւ Գալիբաֆը դարձյալ դարձավ գլխավոր բանակցող, արդեն հաղթանակ է այդ Դա կնշանակի, որ կորպուսն է համաձայն, այո, կորպուսն է համաձայն, Գալիբաֆը ուզեն չուզեն, ետ նշանակեցին եւ Արաղչիի փոխանորդը դարձավ Գալիբաֆի փոխանորդը։ Այսինքն Պեզեշկյանը, ես կկարծեմ, հաջորդ շրջանին ահագի մեծ դեր պիտի ստանձնի։ Իհարկե, այս բոլորը մեկնած մեր Հայաստանի Հանրապետության շահերից, պատկերացրեք, Իրանի վրայից պատժամիջոցները վերանան, մենք փաստորեն աշխարհի երկրորդ ռեզերվուարն է Իրանը։ Մենք չմոռանանք թուրքմենական գազը, ներքև արաբական գազը կա, այդքան մեծ ալտերնատիվներ կան, որ Ռուսաստանը փորձում է մեզ միայն վախի դաշտի մեջ պահել եւ դրանից բան դուրս չի գալու։ Մենք մութ ու խավար տարիներ ապրած ենք, մեզ չեն վախեցնել այդ բաներով։ Պարոն Բեջանյան, անկախության առաջին տարիներին Հայաստանի Հանրապետությունը օգտագործում էր թուրքմենական գազը, նախքան Ռուսգազարդի հետ պայմանագիր կնքելը։ Եթե հաշվի առնենք, որ Հայաստանի Հանրապետությունը, ինչպես պարոն Նալբանդը նշեց, գազի ներմուծման տարբեր աղբյուրներ ունի, Գազպրոմի սպառնալիքների իմաստը ո՞րն է, առավել ևս, որ Գազպրոմը ինքը գրեթե սնանկ կազմակերպություն է, եւ անգամ Հայաստանի Հանրապետություն, որ հարկադրված է սեփական գույքը վաճառել, դա էլ արձանագրենք, Հայաստանի Հանրապետության պես փոքր շուկան կորցնելն էլ Գազպրոմի համար կարող է լինել խնդրահարույց։ Այդ պարագայում Ռուսաստանը ինչու է անվերջ հայկական ապրանքների մեջ տարատեսակ կյանքի հետ անհամատեղելի մանրէներ հայտնաբերում դեպքից դեպք, ինչու է անդադ փորձում գազի ծորակով, ինչպես Եվրոպայի պարագայում իր քաղաքական ազդեցության լծակ օգտագործում գազը, այնպես էլ Հայաստանի դեպքում փորձում գազը օգտագործել, չէ՞ որ արդեն հստակ է, որ Հայաստանը թե գազի այլընտրանք կարող է գտնել, թե Մեծամորի ԱԷԿ-ի ատոմային վառելիքի այլընտրանք կարող է գտնել, ինչպես գտել են ուկրաինական ատոմային էլեկտրակայանները, որոնք նույնպես Ռուսաստանի սխեմաներով են կառուցված։ Այս ամեն ինչի խնդիրը ո՞րն է, արդյոք այս հիբրիդային պատերազմի մենք հասել ենք ավարտական փուլին, որտեղ անգամ ամեն մանրուք օգտագործվում է, իսկ ամենամեծ բացահայտումների թերևս երեկ հրապարակված լուրերն էին, թե ինչպես է Ռուսաստանը Հայաստանի Հանրապետությունում այսպես պահեստազոր ստեղծել քաղաքական ուժերի, դասավորել քաղաքական ուժերին, առաջին տեղը հատկացնելով Սամվել Կարապետյանին, հերթով դասավորելով Սամվել Կարապետյան, Ռոբերտ Քոչարյան, Գագիկ Ծառուկյան, հետո Ծառուկյան, հետո մնացյալները հեղաշրջում անելու համար։ Այս ամեն ինչի իմաստը ձեր գնահատականով ո՞րն է։ Ռուսաստանի Դաշնությունում իրոք կարծում են, որ իրենք կարող են Հայաստանի Հանրապետությունում Վրաստանի օրինակով հասնել իշխանության, թեպետ Վրաստանը եւս մնում է Եվրամիության անդամակցության գործընթացի մեջ եւ անգամ ռուս-վրացական դիվանագիտական հարաբերություններ չեն հաստատվել։ Որ ամեն ինչի իմաստը հունիսի 8-ն է, դա միանշանակ է, բայց եթե խոսում ենք միջազգային միջպետական հարաբերությունների մասին, այստեղ այլընտրանք չկա արտահայտությունը ինքնին արդեն միֆ է, որովհետև միշտ կա այլընտրանք կախված ժամանակաշրջանից, կախված տվյալ պահի թելադրանքից, միշտ կգտնես քո շահին համարժեք, որ համապատասխան որևիցե կառույց կամ պետություն, ում շահը կհամընկնի ու այլընտրանք կառաջանա։ Որ թուրքմենական գազը կարող է Հայաստանի Հանրապետության համար լինել այլընտրանք, ընդ որում տեխնիկապես ինքը կիրառելով նույն Իրան-Հայաստան գազատարը, դա էլ փաստ է, որ հեզանիվ չեմ օրինի, դրա համար է, որ հենց Ռուսաստանի Դաշնությունը խոսում է գազի գնի բարձրացումից եւ ոչ թե առհասարակ փակումից, որտեւ եթե փակեց, մենք դրանով իսկ արդեն պայմանագրային կտորը, եթե ինքը դադարում է մեզ սպասարկումը, սնուցումը, մենք իրավունք ենք ունենում արդեն վերցնել շատ արագ, արագացած ձևով օգտվել թուրքմենական գազից։ Ինչ վերաբերվում է Ռուսաստանի Դաշնության սպառնալիքներին, եթե կարճ փորձենք ասել, փորձը ցույց է տալիս, որ երբ Ռուսաստանի Դաշնությունը սիրաշահել է մեզ, դրան հետևել են կոնկրետ գործողություններ։ Իսկ հիմա սպառնում է։ Մենք լավ ասացվածք ունենք, ասում է՝ հաչան շունը չի կծում։ Ու այս դեպքում կարող ենք ուրախանալ, որ հաչոցների մակարդակ ենք մտել, վտանգը ավելի քիչ է, քան ներկայացնում, ըստ իս։ Եթե այլընտրանքից խոսենք, բացի գազի մասով, որ մասնավորապես թուրքմենական գազի մասով խոսեցինք, նորից հետ ենք գալիս Ռուբիոյի այցին, այս ամեն ինչը տանում է ճանապարհների։ Այսօրվա պատերազմները ճանապարհների պատերազմներ են, բացի ռեսուրսներից։ Ու եթե մենք կարողանում ենք TRIPP-ի շրջանակներում ճանապարհի լոկացիայի խնդիրը լուծել, դա հենասյունն է, հիմնական առաջի քայլն է հետագա Հայաստանի Հանրապետության զարգացման, հետո արդեն եվրաինտեգրման եւ այլն պրոցեսի։ Այնուամենայնիվ, եկեք մի քիչ էլ խոսենք Թուրքիայի մասին, պարոն Նալբանդ։ Ակնհայտ է, որ Ռեջեփ Թայիպ Էրդողանը փորձում է սահմանադրություն փոխելու ճանապարհով գնալ եւս երկու անգամ նախագահի թեկնածու առաջադրվելու տարբերակին։ Ինչ է ուզում Էրդողանը։ Էրդողանը չի պատկերացնում, որ Թուրքիան այնուամենայնիվ աշխարհիկ պետություն է, Թուրքիայում այնուամենայնիվ ժողովրդավարական ընտրություններ են լինում, եւ որքան էլ փորձի ընտրություններից առաջ ընտրությունների արդյունքներ կանխորոշել, կարող է եւ չստացվել։ Համենայն դեպս իր վերջին ընտրության ժամանակ Էրդողանը ընդամենը 1 միլիոն ձայնի առավելություն ուներ։ Ինչ սպասել այս Թուրքիայից եւ արդյոք Թուրքիայում հնարավոր իշխանափոխությունը կամ Էրդողանի եւս 10, չգիտեմ, թե 14, թե 10 տարի պաշտոնավարումը հայ-թուրքական հարաբերությունների վրա որևէ ազդեցություն կարող է ունենալ, որովհետեւ մենք ակնհայտ տեսնում ենք, որ Ամերիկայի Միացյալ Նահանգները լուրջ, շատ լուրջ ազդեցություն ունի Թուրքիայի վրա եւ շնորհիվ Ամերիկայի Միացյալ Նահանգների ու շնորհիվ Եվրամիությանը հայ-թուրքական սահման բացվելու կամ հայ-թուրքական դիվանագիտական հարաբերություններ են վերահաստատվելու ու այստեղ Ադրբեջանը գրեթե դեր չունի, թեպետ արտաքուստ ամեն ինչ պայմանավորվում է, այ ոնց Ադրբեջանը կասի, հենց խաղաղության համաձայնագիրը ստորագրվի, իրականությունը բոլորովին այլ է այնուամենայնիվ։ Մինչև ներթուրքական հարցերու անցնելը, Տիկին Ընդամենը ես կուզեմ հիշեցնել, որ մի քանի օր առաջ Էրդողան Թրամփ հեռախոսազրույց տեղի ունեցավ եւ նախարար Ռուբիոն Երևան հայտնվեց։ Մենք չմոռանանք, որ մեկ ամիս առաջ ամերիկյան մեծ պատվիրակություն կար Վրաստանում, շատ հետաքրքրված են վրացական նավահանգիստներով, վրացական երկաթ գծերով, եւ պատահական չէ, որ մենք լսեցինք Ախալքալակ Կարս արդեն երկաթ գիծը պիտի աշխատի։ Կկարծեմ այստեղ Ամերիկան իր դրական ազդեցությունը ձգեց, գործեց եւ նախարար Ռուբիոն Երևանում հայտնվեց։ Հիմա ինչ կմնա Թուրքիայի մեջ, տեսեք, անցյալ տարի մայիսի 19-ին, եթե կհիշեք, Թուրքիայի մեջ տեղի ունեցավ սահմանադրական հեղաշրջում, երկու օր առաջ այդ հեղաշրջումէն Ստամբուլի քաղաքապետի կալանավորման մասին էր, երկու օր առաջ արդեն նախագահ Էրդողան եւ նախագահ Թրամփ հեռախոսակապ ունեցած էին։ Կարծեմ Ամերիկան ուղղակի իր մատ ունի եւ այսօր որ Ժողովրդի Հանրապետական Կուսակցության ընտրված նախագահը պաշտոնական 38-րդ ընդհանուր ժողովին մեծամասնությամբ ընտրված նախագահ Էզգյուր Էզալը այսօր պաշտոնազերծ կնեն դատական որոշումով, նրան նույնպես հաջորդեց երկու օր առաջ Թրամփ Էրդողան նույն հեռախոսակապը։ Այսինքն կապ ունի։ Ամերիկային համար իսկապես Էրդողանը չգտնված ֆիգուր է, իրենց ուզած ֆիգուրան է, ինչ ուզական է, մենք չմոռանանք, տեսեք, Տիգրան Աթամյան, Էրդողանի վրա երեք հատ կարևոր դեմոկլյան սուրի պես դատեր կախված են Ամերիկայի մեջ։ Առաջինը Ռիզա Զարրաբի դատն է, որ այդ միջնորդն է Ռիզա Զարրաբը, որ Իրանը շրջափակման մեջ էր, միլիարդներով դոլար կմտներ Իրան եւ ոսկի դուրս կու գար Թուրքիայի ճամփով։ Ռիզա Զարրաբը ինքը միջնորդն էր, այսինքն Թուրքիան բլոկադան կծագեր 1500 անգամ արդեն։ Երկրորդը թուրքական Հալք բանկը, ժողովրդական բանկը, ինքը միջնորդն էր, պետական բանկ էր, ուղղակի Էրդողանի հովանավորությամբ։ Այս հետո Ռիզա Զարրաբը փախավ Ամերիկա, Ամերիկայի մեջ բոլոր իր ինֆորմացիան փոխանցեց FBI-ի, մեծ դատեր կան Էրդողանի դեմ կապված։ Իսկ երրորդը բոլորովին վերջերս, մենք չմոռանանք Վենեզուելայի Մադուրոյի փոխանորդը Ալեքսե Սաաբ անունով, ինքը նախապես սիրիացի էր, Կոլումբիայի նախ քաղաքացի էր, 1 միլիարդ, 2 միլիարդ դոլարանոց վենեզուելական ոսկին դարձյալ Թուրքիա հասուցան եւ Թուրքիայի մեջ այդ ոսկին մաքրած են։ Հիմա ամերիկացիները կալանավորեցին քանի օր առաջ Սաաբին եւ արդեն Նյու Յորքի դատարանների առջեւ կանգնած է։ Այսինքն Ամերիկայի համար, ինչու կսեմ աս բոլոր, Ամերիկայի համար Էրդողանը ամեն ինչ կարա Ամերիկան։ Ամերիկան գազեն կանթեց, Էրդողանը ցան չգրցավ անել։ Օրինակ Ամերիկան հիմա մտած է Հարավային Կովկաս, Միջին Ասիա եւ Թուրքիան ձպտուն չի կարողանում անել, որովհետեւ Էրդողան իսկապես իր աթոռի վրա կվախնա։ Հիմա հետաքրքրական ամենատեղը գործյան հանգույցը քագելու համար Թուրքիայի մեջ պետք է մենք հասկանանք Դևլեթ Բահչելիի դիրքորոշումը։ Հիմա Դևլեթ Բահչելին, որ Էրդողանի հետ կոալիցիա է, իսկապես կգարձեմ, որ դիրքը կփոխե իր հայտարարությունը, ես ուշ-ուշով կհետևիմ եւ Էրդողանը կցանկա, որ 400 թիվի հասնի, որ սահմանադրություն փոխե։ Հիմնական կետը Էրդողանի համար ինքը առողջական վիճակից մեկնած չի կարողանա հաջորդներուն, բայց կուզե այդպիսի կետ տեղադրել սահմանադրության մեջ, որ փոխ նախագահի պաշտոն ակտիվանա եւ այդպիսի կետ գերարին սահմանադրության մեջ ներառվի, որ երբ որ նախագահը կդադարի աշխատանքեն, փոխ նախագահ արդեն լրիվ կդառնա նախագահ, իսկ փոխ նախագահի պաշտոնը, այո, ամերիկյան սիստեմը ճիշտ, իսկ փոխ նախագահի պաշտոնի մեջ ինքը միշտ կուզե տեսնել իր դուղուն Բիլալ Էրդողանին։ Այ փախումը բոլոր այդ մասումով։ Ես կկարծեմ ամեն ինչ հղի հնարավոր է, որ կոալիցիան փլուզվի Թուրքիայի մեջ, քյուրդական կուսակցությունը դարձյալ իր գեղդոտ խաղը կխաղա, իմիջիայլոց, իր գեղդոտ խաղը կխաղա, երկուություն կնե Թուրքիա քյուրդական կուսակցությունը, բայց ես այդ ալ փոխանցեմ մեր ընտրողներուն, որ քյուրդ ընտրողները այդքան ալ կողմ չեն իրենց բանի քաղաքական այդ ուժի վարած քաղաքականությունեն։ Քյուրդ ընտրողները բացարձակապես դեմ են, որ երկրորդ անգամ ընտրվի Էրդողան կամ ինչ որ Էրդողանի կլոնը։ Եթե ոչ Բիլալը, ես որքան հասկանում եմ, Էրդողանի կլոն ասելով դուք նկատում եք նրա որդուն։ Իհարկե։ Եթե ոչ կլոնը, ապա ով։ Ֆիդանը։ Հիմնական ամերիկյան եւ հատուկ, տեսեք, անցյալ Հական Ֆիդանը շատ հետաքրքրական հայտարարություն արեց։ Ասեց, որ ես պատրաստված եմ այս օրերու համար։ Դա այդքան կարելի է լցնել այս խոսքին։ Մենք չմոռանանք, Հական Ֆիդանը ինքը նախ ենթասպա էր, դարին Ամերիկա եւ Հական Ֆիդանից դարձուցին Հական Ֆիդան։ Եւ Ամերիկան շատ, ես կկարծեմ, որ վերջին պահին կկարծեմ Թուրքիայի մեջ կոալիցիան պիտի փլի եւ Հական Ֆիդան անցնի ազգային ճակատի կողմը։ Իսկ ազգային ճակատ, տեսեք, մենք չմոռանանք, ազգային ճակատ ըսելով մենք, այդքան հետաքրքիր ֆիգուր է, որ այդ բանը Դևլեթ Բահչելին ինչ փոթորիկներու մեջ են անցել է Թուրքիան, եւ ամենաճակատագրական պահերուն միշտ կտեսնենք Դևլեթ Բահչելիի վճռական գործը։ Հիմա տեսեք, այդ Դևլեթ Բահչելիի ազգային կուսակցությունը այդքան դրոհվեցավ, Տիկին Աթամյան, որ մեջից դուրս եկավ Զաֆեր պարտին հաղթանակը, ԻԻ պարտին, հիմա Անահտարը Փանալի պարտին, եւ երբ որ գդառնա այդ Դևլեթ Բահչելին դեպի ընդդիմություն, այս բոլորը իմիջիայլոց Özgür Özelին աջակցեցան, բոլոր քաղաքական ուժերը, սկսած Ֆաթիհ Էրդողանից, որ Ֆաթիհ Էրբականից, որ նույն իդեոլոգիան կդրեն Նեջմեդին Էրբականի տղան, բոլորը կանգնած են ընդդիմության կողքը։ Հիմա ես կկարծեմ, որ պահը պիտի գա եւ Դևլեթ Բահչելին ալ, որովհետեւ 14%-ից իր քվեն հալած է, հասած է 4%-ի, նույնիսկ 7%-անոց շեմը չի կարողանում ինքը հաղթահարել։ Տեսնենք ինչ կկատարվի եւ կկարծեմ, այս բոլորը հավաքվելու են եւ Հական Ֆիդանը դառնալու իրենց իսկական պայքարելու ֆիգուր, այո, թեկնածուն։ Լավ, տեսնենք։ Բայց տեսեք, մենք ասում ենք ի վերջո Ֆիդանը լինի, թե Էրդողանը լինի, իհարկե շատ կարևոր է, բայց անկախ նրանից, թե այսօր Թուրքիայում կամ 28 թվականին Թուրքիայում կընտրվի կամ կվերընտրվի ով իբրև նախագահ, Հայաստան-Թուրքիա հարաբերությունների առումով մեծ բան այդ անձից չի կախված։ Առավել ևս Հայաստանի Հանրապետության կանալիք ընտրություններում դրա հետ կապված մեծ բան կախված չի, որովհետև մենք դեռ երկկողմանի ծանր ու երկարատև աշխատանք ունենք անելու հայ-թուրքական հարաբերությունները կարգավորելու համար, ու այս 28 թվականի ընտրությունները, նույնիսկ Ֆիդան Էրդողան ընտրությունները, եթե այսպես որակենք, այդ առումով թե ով կընտրվի, այդքան էական չի։ Ինչ վերաբերում մեր ներքին ընտրություններին, դա մեզ համար այս փուլում շատ ավելի կարևոր է, որովհետև տեսեք, մենք ասում ենք, գնում ենք արդյունք, արդյունք, այնտեղ Մոսկվան ճնշումներն է գործադրում, մենք ունենում ենք պետքարտուղարի մակարդակով այց նախընտրական փուլում, Մինչ այդ փոխնախագահի այց։ Այսինքն աշխարհի կենտրոնների ուշադրության կենտրոնում է նաև այսօր Հայաստանի Հանրապետության կայանալիք ընտրությունները, ու բոլոր ուժերը խոսում են 51-ից, մինչդեռ մենք ապրում ենք պառլամենտական երկրում, ու փորձը ցույց է տալիս, որ աշխարհի փորձը ցույց է տալիս, որ պառլամենտական երկրում լավագույն մոդելը դա երեք կուսակցության ներկայացվածությունն է պառլամենտում 33, 33, 33%-ով։ Ու այս դեպքում ասել, որ հաղթանակը 51%-ն է, շատ կներեք, ցանկացած կուսակցություն կարող է դա ասել իր համար, բայց ոչ պետության համար։ Հաղորդման սկզբից սկզբում ասացի, որ 21 թվականի ընտրությունների արդյունքները ափսոսում են։ Ինչի համար։ Որովհետև շատ կարևոր է այսօր մեր ներկայացվածությունը պառլամենտում։ Մի շատ-շատ ավելի կարևոր է, քան թե 28 թվականի Թուրքիայում կանալիք ընտրությունները, քանի որ աշխարհաքաղաքական հարթակում շատ բան կարող է փոխվել առաջիկա 5 տարվա ընթացքում։ Ու այդ փոփոխություններին մոբիլ արձագանքելու համար պառլամենտում պիտի ունենանք նորմալ ներկայացվածություն, պիտի ունենանք լուրջ ֆրակցիա, ազդեցություն ունենանք։ Ու ես, եթե կուզեք, հաղթանակ ոչ թե կհամարեմ Հանրապետություն կուսակցության 51%-ը, այլ 33%-ը, ու այս մնացած դեռ 10 օրը մենք պիտի անենք ամեն ինչ, որ մոտենանք դրան, բայց առնվազն գոնե 10 պիտի ապահովենք։ Ու եթե այսօր տեսնում ենք, ժողովուրդը տեսնում է, քաղաքացին, ընտրություն կատարողը այսօր դեռ իր դաշտում է, տեսնում է նախորդ 5 տարին, նախորդ 10 տարին, նախորդ 30 տարին, այսինքն այս քաղաքական կերպարներին որ տեսնում է ժողովուրդը, տեսել է արդեն, ծանոթ է, մեզ էլ այդ թվում, այսօր շատ կարևոր գնահատական ունի տալու։ Ու եթե կուզեք, ճակատագրական։ Ու օգտագործելով առիթը, նորից էս մեր հաղորդումը պիտի հորդորեմ, որ կայանալիք ընտրություններին գնում ենք ընտրատեղամաս ու ընտրում ենք քվեաթերթիկ համար 11 Հանրապետություն կուսակցություն։ Պարոն Բեջանյանը սլացիկ կանխեց իմ հաջորդ հարցը, բայց այնուամենայնիվ ես այդ հարցը ուզում եմ հնչեցնել, ուղղակի ձեր թույլտվությամբ մի քիչ փոխեմ ռակուրսը։ Տեսեք, Հակակոռուպցիոն կոմիտեի ու քննչական մարմինների ամենօրյա ռեժիմով հնչում են տարատեսակ բացահայտումներ, ներկայացվում են տարատեսակ առերևույթ կաշառատվության եւ կաշառակերության գործեր։ Եւ այդ գործերին գրեթե ոչինչ չի հաջորդում իբրեւ դատարանի վճիռ։ Այսինքն դարձյալ իշխանությունը, դատական իշխանությունը այդ թվում, թե քաղաքական, թե դատական իշխանությունը ընտրությունների արդյունքները դնում է ժողովրդի վրա։ Մինչդեռ եթե պետությունը իրապես ժողովրդավարական պետություն է, այդ ժողովրդավարությունը պետք է պաշտպանված լինի։ եւ ժողովրդին չպետք է թողնել, եթե պետությունը իր բոլոր կառույցներով այս բարդ, շատ բարդ հիբրիդային պատերազմով շաղախված, Կրեմլի վկաներով ամրակայված, էն էլ Կրեմլի վկաների դասդասված փաղանգներով շաղախված ընտրությունները թողնում են սոսկ ընտրողի խղճին եւ ընտրողի գրպանին, այս պարագայում մենք կարող ենք վտանգել պետությունը։ Եւ եթե անցած տասնամյակներում, համենայն դեպս 2018-ից հետո, շատ լավ իմանալով հանդերձ, հատկապես 2020-ի պատերազմից հետո, որ Ռուսաստանի նպատակը տարածաշրջանում սեփական ազդեցությունը ուժեղացնելու, Ղարաբաղի կորուստից հետո Հայաստանի վրա քաղաքական ներգործությամբ պետական հեղաշրջում անելն է, չպետք է այսքան ինքնահոսի թողնեին իրավիճակը։ Եվ օրենսդրական կարգավորումներով պետք է Կենտրոնական ընտրական հանձնաժողովին տային նույնպիսի լծակներ, որպիսի լծակներ ուներ, օրինակ, Մոլդովայի Կենտրոնական ընտրական հանձնաժողովը, որպեսզի կարողանար ընտրությունների նախօրեին այն բոլոր կուսակցությունները, որոնք ֆինանսական միջոցներով ստեղծում են անհավասար ընտրական պայմաններ, բոլոր այն կուսակցությունները, որոնք կուսակցությունների ղեկավարները եւ կուսակցությունները, որոնց նպատակը պարզապես երկիրը փաթեթավորելը, գնելը եւ Մոսկվային վաճառելն է, դուրս գային ընտրապայքարից, որովհետև Հայաստանի Հանրապետության պարագայում օրենսդրական բոլոր այդ բացերից օգտվելով, դատական համակարգի, չգիտեմ, վճռականություն ասեմ, անվճռականություն ասեմ, ինչ ասեմ, դատական համակարգի, թող թույլ տրվի ասել, անկատարությունից օգտվելով, որովհետև այսքան քրեական գործերի, այսքան ձերբակալվածների արդյունքում հանրագումարում մենք չունենք գոնե մեկ դատապարտված, որպեսզի մյուսների համար դա դաս լիներ։ Չունենք, պարզապես չունենք։ Մենք անդադ լսում ենք, այս տարածաշրջանում էս եղավ, այստեղ էս եղավ, այս կուսակցությանը, այս կուսակցությանը, այս կուսակցությանը, ու հիմնականում խոսակցությունը պտտվում է բնականաբար ուժեղ Հայաստանի շուրջ, արդեն նաև Հայաստան դաշինքի շուրջ եւ բոլոր այն կուսակցությունների, որոնք պտտվում են երեք նախագահների անվան շուրջ։ Այսինքն մենք ստանում ենք մի իրավիճակ, որ ընտրողի էլի ընտրողին ենք պարտադրում գնալ եւ լուծել այն խնդիրները, որ պետությունը չի լուծել։ Պետությունը, որի նպատակը ժողովրդավարության խորացումն է։ Բա այստեղ ինչ անենք։ Միանշանակ հարցի իրական հասցեատերը պետությունն է, իսկ այս պահին պետության Իշխանությունն է այս պարագայում։ Ներկայացնողը իշխանությունն է, քաղաքացիական պայմանագիրն է, ով այս տարիների ընթացքում չլուծեց այդ խնդիրը ու ճիշտ է, եկավ հասավ էլի նախընտրական փուլ ու այդ դժվար անելիք գործը մնաց ընտրողի ուսերին։ Թեև տեսեք, նույն սահմանադրությամբ, ինչը մենք շատ ասում ենք, սահմանադրական պետություն ենք, մենք ինքնիշխան պետություն ենք, նույն սահմանադրությամբ իշխանությունը պատկանում է ժողովրդին, այսինքն այդ բեռը ի վերջո ժողովրդի ուսերին է, ու այդ ընտրություններով ժողովուրդը պատվիրակում է որևիցե կուսակցության կամ կուսակցությունների կառավարել առաջիկա 5 տարին։ Հիմա ժողովուրդ ջան, պատվիրակեք նրանց, ովքեր կարող են բերել հասցնել պետությունը այն կարգավիճակի, որ բացահայտ երևացող դրսից ֆինանսավորվող, դրսի կապիտալով ընտրություններին մասնակցելու փորձ անող կուսակցությունները ուղղակի չկարողանան մասնակցել։ Դա ոչ միայն իրավական խնդիր է, դա նաև քաղաքական կամքի խնդիր է ու մինչև այդ ընտրությունների նախաշեմը հասնելու միջպետական հարաբերությունների խնդիր է։ Եթե մենք մինչ օրս Ռուսաստանի Դաշնության հետ ունենայինք այլ հարաբերություններ, Ռուսաստանի Դաշնությունը նույնիսկ չէր հանդգնի փորձել Հայաստանի Հանրապետությունում ուժեղ Հայաստանի կամ որևիցե այլ օլիգարխի միջոցով փորձել իշխանազավթում։ Պարոն Նալբանդ, ուզում եմ նաև ձեր տեսակետը, բոլորս էլ դե ֆակտո ակտիվորեն քարոզարշավին մասնակցում ենք, քարոզարշավից ձեր տպավորությունը, որովհետև պարոն Բեջանյանը մի քանի անգամ հիշատակեց 21 թվականը, տեսեք, այո, 21 թվականի հետ համեմատած 26-ի քարոզարշավը շատ տարբեր խնդիրներ է լուծում։ Եվ 21 թվի հետ եթե համեմատում ենք, 26 թվին մենք ունենք ակնհայտ առավելություն։ Եվ այն փաստը, որ Հանրապետություն կուսակցությունը խորհրդարանում պետք է, ինչպես պարոն Բեջանյանը նշեց, ներկայացված լինի հնարավորինս մեծ խմբակցությամբ, արդեն ոչ թե կուսակցության խնդիրն է, արդեն պետության խնդիրն է։ պետության խնդիրն է այն առումով, որ միայն այդ պարագայում հնարավոր է, որ քաղաքացիական պայմանագիրը վերջապես փորձի վեր կենալ իր այդ բազում աթոռներից, որտեղից արդեն ռուսներն էլ են աթոռը քաշում իշխանության տակից, եւ վերջապես իրականացնի վճռական գործողություններ, որովհետեւ մենք 5 տարի, 2021-ից 2026-ը, 5 տարի խորհրդարանում ունեցանք կորած ժամանակ, երբ բոլոր, այսպես ասած, թե ընդդիմություն, թե իշխանություն միմյանց ուղղում էին աշխարհի տակ եղած, չեղած բոլոր լեգալ, անլեգալ հայհոյանքները, շպրտվում էին բոլոր հնարավոր շշերը, արդյունքում որևէ կենսական պետության համար, ժողովրդի համար որևէ կենսական հարց չէր լուծվում։ Թերևս բացառությամբ մեկ դեպքի։ Այն դեպքի, երբ համաժողովրդական նախաձեռնությամբ խորհրդարանը ընդունեց օրենք Եվրամիության անդամակցության գործընթաց սկսելու։ Եվ ես փաստում եմ, ես պնդում եմ, որ Եվրամիության անդամակցության գործընթաց սկսելու օրենքը նաև տրիգեր դարձավ այդ տրիպի, տրիգեր դարձավ այն իրադարձությունների, որ Հայաստանի Հանրապետությունում այս տարվա մայիսի սկզբին տեղի ունեցավ Եվրոպական քաղաքական հարթակի 8-րդ գագաթաժողովը, Հայաստանի Հանրապետություն, Եվրամիություն գագաթաժողովները։ Եթե մենք փորձում ենք կողքից հայացք նետել այդ ամեն ինչին, նրանք վիթխարի քաղաքական նշանակություն ունեն։ Եվ ցանկացած ինքն իրեն հարգող իշխանություն, այ թե այդ գագաթաժողովներից, թե այդ ընդունած օրենքից, թե ԱՄՆ փոխնախագահ Ջեյ Դի Վենսի, ԱՄՆ պետքարտուղար Մարկո Ռուբիոյի այցից պետք է հնարավորը քամեր պետության ու երկրի համար։ Դուք ունե՞ք տպավորություն, որ գործող իշխանությունը դա կարողանում է կամ նույնիսկ մտադիր է անել։ Տեսեք, քաղաքականության մեջ, Տիկին Աթամյան, անխուսափելի իրականություն կա։ Եթե դու շատ երկար ժամանակով կմնաս իշխանության վրա, անպայման պիտի տեղի ունենա ուժի թունավորումը։ Դու ինչքան ալ ժողովրդավար ըլլաս, ինչքան ալ թափանցիկ լինես, վերջո վերջո ուժի թունավորում տեղի պիտի ունենա։ Գործող իշխանության մեջ իսկապես տեղի ունեցած է արդեն ուժի թունավորում։ Ես այդ պատճառով կհորդորեմ մեր ազգաբնակչությանը, եթե չեք ուզեր Հայաստանի Հանրապետության խորհրդարանում, ընդհանրապես ղեկավարման օղակներում տեղի չունենան ուժի թունավորում, ձեր լավագույն այլընտրանքը թիվ 11 համարն է, իր ԱՀ5 ծրագիրով։ Եւ Տիկին Աթամյան, ես ուրիշ բան կուզեմ ասել։ Տեսեք, պատմությունը մեզ շատ կան բաներ կու տայ, երևույթներ կու տայ, որ մենք անցյալ կիսվեցանք այս հարցով, կուզեի հանրային ալ բարձրաձայնել, Մարկոս Աուրելիուսը, Օգուստոսը, մեծ կայսրը, որ Հռոմը հանրապետությունից վերածեց կայսրության, երբ մահվան շեմին էր, շատ նշանավոր խոսք ասեց։ Ասեց. «Ձեզ դուր եկավ ներկայացումը»։ Հիմա տեսեք, Ռուսաստանի դրոշակի երեք գույներու նման ստեղ Հայաստանում ծածանվող երեք հատ անկապ ինչ որ ուժեր կան, ռուսական լրիվ արյամբ ու տրամադրությամբ։ Այսինքն այս մարդիկ լավ թող լսեն մեր ընկերտողները, եթե իրենք կուզեն, որ այս մարդիկ վերջը վերջո բարձրանար ամբիոնի վրա, Հայաստանի իշխանությունը, Հայաստանի անկախությունը քանդելով, գնան ամբիոնի վրա եւ դա նայելով Պուտինի աչքերուն մեջ եւ ասեն՝ «Քեզ դուր եկավ ներկայացումը», թող գնան եւ անոնց ձայն տան։ Ոչ թե լավ երկու անգամ թող մտածեն, այդ երբ որ ձայն կու տան ռուսական ուժերուն, իրենք լավ պիտի իմանան, որ ինչին են ձայն տալիս։ Եւ երկրորդ, Տիկին Աթամյան, պետությունները երբեք կրոնք չունին։ Պետության կրոնքը արդարությունն է, արդարադատությունն է, կսե արաբ մեծ փիլիսոփա 11-րդ դարի։ Իսկ գործող իշխանությունը մեզ 8 տարի է ոնց որ ձեռ կառնե։ Արդարադատության ոչ մեկ ռեֆորմ, ձախորդ ռեֆորմներ, եւ այս վերջը այսպիսի խայտառակ իրավիճակի վրա կհայտնվենք, Կենտրոնական ընտրական հանձնաժողովը ոչ մի լիազորություն չունի։ Դուք, չգիտեմ, Մայա Սանդուի սիրտը ինչքան մեծ է, կարող է, կկարծեմ, որ գետցուկի սրտի չափ էր։ Իսկ Նիկոլ Փաշինյանի սիրտը երևի, չգիտեմ ինչ, ամենափոքր ձուկի սրտի չափ է, ամոթ է։ Դուք ինչ է, մեր ինքնիշխանությունը մենք ծախու աներ ենք, մեր արյուն ծախու աներ ենք։ Լավ մտածեք, ժողովուրդ, մենք ուր ենք գնում։ Ռուսական ուժերն զգույշ։ Թիվ 11-ը լավագույն ընտրանքներից մեկն է, որ Հայաստանի մեջ չկան այդ ռուսական ուժերը, Հայաստանի մեջ տեղի չունենա ուժի թունավորում, գնացեք թիվ 11-ին ձայն տվեք։ Մենք իսկապես Հայաստանի Հանրապետության մեջ սա տեղի շարժելու ենք, տեղի ունենալու է արդյունաբերական, տնտեսական հեղաշրջում, ես կասեմ, հեղափոխություն չէ, հեղաշրջում ավելի հոխորտ կու գա, Տիկին Աթամյան։ Ես աս մեկին կողմնակից եմ, թող լավ մտածեն մեր ժողովուրդը, ճակատագրական է մեր, մենք ծախու երկիր չունենք։ Շնորհակալ եմ։ Եվ ամփոփելով ես ուզում եմ ձեր խոսքերին հավելել այն պարզ իրողությունը, որ այսօր Հայաստանի Հանրապետությունում լուծվում է ոչ միայն Հայաստանի Հանրապետության ճակատագրի հարցը։ Տեսեք, որևէ Իվանիշվილი հայկական տարբերակով Հայաստանի Հանրապետությունում չէր հայտնվի, եթե չլիներ Վրաստանի օրինակը։ Հիմա Հայաստանում վճռվում է ոչ միայն տարածաշրջանի, այլև հետխորհրդային տարածքի պետությունների ճակատագիրը, որովհետև եթե այստեղ Կրեմլի վկաները կարողանան դույզն-ինչ հաջողության հասնել, նշանակում է հաջորդ հարվածը լինելու է միջինասիական պետություններին։ Հաջորդը թերևս լինելու է Ղազախստանը։ Այսինքն Ռուսաստանի Դաշնությունը վարում է իր համար սովորական, կաղապարված, դեռ ցարերից եկած ավանդույթը՝ բաժանիր, որ տիրես, սերմանիր պատերազմ, որ քո դիվիդենտները հավաքես իբրև մեծն փրկիչ և հաշտարար, չի անցնելու։ Աշխարհում տեղի են ունեցել այնպիսի փոփոխություններ, որ այդ կաղապարված օրինակները, այդ արդեն մառազմի ու ցնդաբանության հետ սահմանակցող աշխարհաքաղաքական պահանջները աշխարհին և մասնավորապես հայերիս իրական գետնի վրա որևէ հիմք չունեն։ Բոլոր նրանք, ովքեր իմ ընկերները նշեցին, պատրաստվում են գնալ մի քանի հազար դրամով, ռուբլիով կամ նույնիսկ դոլարով հայրենիք վաճառել, թող պատրաստ լինեն, որ վաղը Ռուսաստանը իրենց է վաճառելու։ Ինչպես դա արել է բոլորի պարագայում, սկսած Բաշար Ասադից, վերջացրած Ռուբեն Վարդանյանով։ Մենք վաճառելու հայրենիք չունենք։ Մենք այստեղ և այսօր պատրաստվում ենք տեր լինել մեր երկրին։ Հանրապետությունը այն կուսակցությունն է, որ մշտապես, մշտապես, ես դա կրկնում եմ, մշտապես մտածել է պետության մասին, վարի տալով իր կուսակցական շահերը, որովհետև այդպես է ճիշտ համարել և պատրաստ է շարունակել նույնը անել, որովհետև մենք անցվորներին ու եկվորներին թողնելու երկիր չունենք, որովհետև այդ հիմնականում հենց մեզ էր ասված. «Մտածեք այս երկրի մասին»։ Իսկ այսօր պետք է մտածեք բոլորդ, որովհետև պետությունը մեկն է, իշխանությունները փոխվում են, պետությունը հավերժ է։ Բարին ընդ ձեզ։